Մերպես նաև Գևոր Գրիգորյանի և Մարինա Խաչատրյանի վերջակամարմին և սպարույի թարուցվեր, քան որ իրենք խոսող, ասող, որ այլ Խնդիր, որ ժիշտի կողմից ներկայացվել է տեղեկատվություն, հենց դերևացին, որը դեռ ներկայացվել է դերևում, ամբողջական ցանկացել դերված է նախարարության կայքում, այսինքն գործը քննել է, գործը ուսումնասիրել է բազմակողմանի, և որի արդյունքում ունեցել ենք այդ որոշումը, որը թելադրված է օրենքով, այլ երկ նմանատիպ գործը չէ ունենա, դա կարճաս է պատմության մեջ մեր ամբողջ Հայաստանի Հանրապետության նմանատիպ նախադեպ չի եղել, որտեղ իրականում մեր օրենքների մեջ կան շատ օրենքներ, որոնք ուղղակիորեն սենց պրակտիկային չենք իրավունք։ Եվ հիմա մենք փորձում ենք այդ օրենքները վեր հանել, դրա հետ կապված իսկ նախարարը եթել եմ հանդիպել խոսացել, որ հարմացնենք այդ օրենսդրական դաշտը մեր հին գործով, որոնք ակտուալ չեն, եթե մեզ պետք է, որ դրա մասին պետք է խոսացվի, ուրեմն պետք է գտնենք դրա լուծում, օրինական անում։ Եթե չունենք լուծում, օրենք արգելում է, ուրեմն դրա մասին չեն խոսում։ Այստեղ մտածում եմ միանշանակ։ Իսկ ինչ վերաբերում է Գևորգ Գրիգորյանին և Մարինա Խաչատրյանին, նրանց մասով ենք ստացել դիմում, եթե նրանք են խախտել օրենքը, որ հիմա ես չեմ կարող ասել, որտեղ գործընթացի մեջ է դեռ, ուրեմն նրանք են բնականաբար պետք է ենթարկվեն համապատասխան պատասխանատվության, այստեղ երկրորդ հարցը չի կարելի։ Իդեպ ուզում եմ նշել, որ ես ինքս քանի որ եւ աշխատել եմ բժշկական ոլորտում եւ աշխատել եմ հերագործական ոլորտում, բազմաթիվ ընկերներ, ծանոթներ, հարազատներ ունեմ, որոնք ներկայումս աշխատում են եւ որպես տնօրեն բավականին հայտնի դեմքեր են բժշկական ոլորտում, ու ընթացքում ունեցել են գործեր, խախտումներ են արձանագրվել նրանց կողմից, նրանք ևս ենթարկվել են տուժի եւ տուգանքի, եւ բավականին ադեկվատ են մոտեցել դրան, մարդիկ հասկացել են, որ եթե օրենք են խախտել մեր նոր իրականության մեջ, օրենքի առջև բոլորս հավասար ենք, ու մարդիկ հասկացել են, որը խնդիր չեն ունեցել, հիմա Վահե Տերմինասյանի դեպքում մի քիչ ինքը առումը բարձրացավ, նորմալ է, դրանով ենք ադեկվատ նայում, այդ իրա իրավունքը։ Պարոն Խորշչյան, այն համենայնիվ Ազեր Խորոսյանի տեսչական մարմնի խորհրդի մինսկի ժամանակ եղել է նման արտահայտությունը, որ ինքն ասել է ձեր քաղաքացին պաշտպանի։ Համարում նման բան է գրվել, դուք սա հերիքում եք դրաստակ։ Տեսեք, նորից կմնամ իմ կարծիքին, որ ես ուրիշի փոխարեն որևէ մեկնաբանություն չեմ ուզում տամ։ Մենք ունենք լիստի արձանագրությունը զետեղված մեր Facebook-յան էջում։ Ես նիստի ներկա եմ եղել, ստեղ մի քիչ գիտեք ինչ հարց կա, ստեղ շատ ես չեմ ասելու, թե ինչ-որ մեկը ինչ ասել, եթե հարց ունենք ուղղելու, ես գտնում շատ ավելի ճիշտ ու նպատակային է, ուղղել այն մարդկան, որ ենթադրաբար կամ վստահաբար նման արտահայտություն արել է։ Հարցը պետք է նմանատիպ լուծում ստանա, այստեղ հարցը ինչու՞ն է, նաև մյուս կողմից։ Մենք բացի նրանից, որ բարձում ենք որոշակի պաշտոններ, որոշակի դիտքեր, ամբողջ փոփոխություններից հետո կամ որոշակի սկզբունքներ կյանքի, որոնք համատեղել ես ամեն ինչ հետ, այսինքն այնպես հիմա ես եթե կանգնեմ ասեմ, որ պարոն Քրոսյան ինչ-որ մի բան ասեք, կամ պարոն ես հիմա ինչ-որ բան ասել, այն սկզբունքներին դեմ է, եթե ասել է հարցը ուղղեք համապատասխանաբար իրան, թե ինքն պատասխանի, ասի ասել է, թե չի ասել, այդ հարցին բացարձակ ես պահին, ես չեմ ուզում դրան առատառնանք ու ինչ-որ շարունակենք եթե Քրոսյան։ Խորհրդի նիստի ընթացքում որոշակի դժգոհություններ էին կմասնավորեցնել, ինչ դժգոհություններ իմացնել են խոսքը։ Արդյոք այդ գործողությունները եղել, որ իրավական հիմքերն են խոսքը։ Խորհրդի նիստի ժամանակ եղել են դժգոհություններ, եղել է խոսակցություն, որ աշխատակիցների կողմից որոշակորեն հակակարոշական ինչ-որ աշխատանքներ են տարվել, ոչ իրավաճապ վարչական մարդներ են իրականացվել, նույն ինչ Վահե Տերմինասյանի հետ կապված էլ դժգոհություններ են եղել,
բոլոր հարցերը ստացել են իրենց պատասխանները, անգամ ստացել են պատասխանները եւ բանավոր եւ թղթային տարբերակով, որ որևէ դեպքում որևէ նշված հարցով հերացումներ, եթե վերցնենք իրական մասով չեն ունեցել, կապված եւ բժշկի հետ, իսկ հակակարոզի հետ կապված ճիշտ ասած ինձ էլ է շատ հետաքրքիր, որ բարձրաձայնվեց այդ հարցից, դրա մասին տեղյակ չէի, հետո ունեմ ասել, որ մեր աշխատակիցների կողմից ինչ-որ ամբուլատորիաներում կատարվում են գործողություններ, որպեսզի խանգարեն պատվաստումների գործընթացին։ Ես բնականաբար փորձեցի հասկանալ, թե որ աշխատողների եւ որ ամբուլատորիայի մասին է խոսքը, դեռ պարոն Թովսյանը չկարողացավ ճշտել, հետագայում թղթային հարցում կատարեցին գրավոր, ստացանք, դիմեցինք համապատասխան ամբուլատորիաներին, որտեղ որ եղել են մեր աշխատակիցները եւ իբր թե կատարել են այդ հակակարողությունը, եւ ամբուլատորիայի ղեկավարները փաստեցին, թե հեռախոսային թե գրավոր, նաեւ նրանցից ստացել են գրավոր պատասխանը, որ որևէ գործողություն հակակարող պատասխանների նկատմամբ աշխատակիցների կողմից չի տարվել, խոսակցություն եղել է նրանց կողմից, որը ուղղակիորեն բժշկական կենտրոնի տնօրենի հետաքրքրությունից ելնելով ունեմ բժշկի հետ կապված հարց եմ տվել, թե ինչի է պատճառը եւ այլն։ Այսինքն գործընթացը այդքանով սահմանափակվել է, դրա մասին ես ինքս էլ եմ շատ անհանգստացած եղել, որովհետեւ նման հրահանգ չէր կարող լինել մեր կողմից, անձնային կողմից, որպեսզի որևէ գործողություն լինի պատվաստումների խանգարելու, պատվաստումների ինչ-որ խոչընդոտելու մասով, եւ նշեցի սկզբում, որ այդ մեր կողմից իրականացված բարութների ընթացքում հիմա ծածկույթը բավականին մեծացել, որովհետև տնօրեններին հստակ հանձնարարական տրվեց, որպեսզի իրանք ապահովեն այն ծածկույթը, որը հրաժեշտ է պատրաստվում։